Լրատվական ռադիոն ներկայացնում է Modus Vivendi արտաքին քաղաքականություն Արա Պապյանի հեղինակային հաղորդումը։ FM 106 եւ 5 հաճախությամբ իր աշխատանքն է սկսում Արա Պապյանի հեղինակային Modus Vivendi հաղորդաշարը։ Այս անգամ տաղավարում կաշխատեմ ես Գառնիկ Զաքարյանս։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Մի քանի օր առաջ լրացավ Վիլսոնի իրավարար վճռի 99-ամյակը։ Դա նոյեմբերի 22-ին էր։ Հաջորդ նոյեմբերի 22-ին ըստ էության կլրանա մեկ դար, ինչ մենք ունենք այդպիսի փաստաթուղթ, ինչ պիտի արվի, որպեսզի մենք կարողանանք այն հետևանքային դարձնել։ Առաջին հերթին ես կարծում եմ այս մեկ տարվա ընթացքում հնարավորինս ավելի շատ մենք պիտի իրազեկենք եւ հայաստանյան հասարակությունը, բնականաբար նաև ամբողջ հայությունը, բայց ամենակարևորն է, որպեսզի սա ավելի արդիականացնենք, դարձնենք արդի, եթե ոչ միջպետական հարաբերությունների փաստաթուղթ, գոնե գիտաքաղաքական քննարկումների համար շատ կարևոր։ Այսինքն այս տարին առիթ է, որտեղ 100-ամյակը դա մի այնպիսի հոբելյան է, որ միշտ շատ ավելի փառահեղ է նշվում, եւ ես կարծում եմ այս ընթացքում մենք պիտի նաև մեր հարգանքի տուրքը մատուցենք Ուիլսոնին, եթե հիշում եք հոկտեմբեր 29-ին Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի կողմից ընդունված համար 296-րդ բանաձևի մեջ այնտեղ մի պարբերություն կար, որը վերաբերում էր Միացյալ Նահանգների կողմից $116 միլիոն այն ժամանակ եւ ներկա գներով $2.5 միլիարդ հայ որբերին հատկացնելուն եւ նրանց փրկելու տարբեր հաշիվներով դրանք 130-132 հազար որբ են եղել, այսինքն այդքան որբ 19-ից մինչև 32 թվականը այդ որբանոցների միջոցով անցել է եւ ամենամեծը եղել է Գյումրու որբանոցը, որտեղ առնվազն 20,000 որբ պահվել միաժամանակ։ Եվ ես կարծում եմ այս մեկ տարվա ընթացքում շատ կարեւոր է, որ մենք որոշակի հիշատակության արժանացնենք, մասնավորապես ես կարծում եմ, որ Հայաստանում ամերիկյան համալսարանը կարելի է վերանվանել կամ անվանել ավելի ճիշտ Ուդրո Ուիլսոնի անունով, որտեղ սա կլինի այն ճիշտ քաղաքական անձը, որը կարող ենք ասել եւ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների կապող հիմնական օղակն է եղել։ Բնականաբար նաեւ շատ ցանկալի է, որ այս մեկ տարվա ընթացքում օրինակ համար մենք պատրաստել ենք թուրքերեն թարգմանություն այս փաստաթղթի, ասեմ, որ մենք արդեն բացի անգլերեն բնօրինակից տպագրել ենք ռուսերենը եւ իսպաներենը, տպենք թուրքերեն, միգուցե հաջողվի մենք գրեթե ամբողջությամբ արդեն պատրաստ ունենք գերմաներենը դա պատրաստել եւ հնարավորինս այս մեկ տարին դարձնել ավելի գործնական այս փաստաթուղթը։ Տեսեք, մեր ռադիոընկերները մեզ որոշակի հարցեր են ուղղել մեր կայքի միջոցով, Վիլսոն իրավարար վճռի մասով։ Չնայած որ ձեր ունկնդիրներն են խոշոր հաշվով, բայց այնուամենայնիվ կա որոշակի հակասություն ձեր ասվածի եւ իրենց ընկալածի կամ գուցե անվստահություն, հանդեպ այդ փաստաթուղթը։ Ռադիոլսողը հարց է ուղում. արդյոք ժամկետանց չէ իրավարար վճիռը։ Գիտեք, ես մի քանի օր առաջ Իսահակյանի անվան գրադարանում հենց այս թեմայի շուրջ բանախոսն է, գլխավոր բանախոսը եւ այնտեղ էլ տարբեր հարցեր հնչեցին, թեև մենք բազմաթիվ առիթներով անդրադարձել ենք այդ իրավարար վճռին, կարծում եմ մեկ անգամ եւս պետք է անդրադառնալ նաեւ այս հարցերը, որոնք կհնչեն այստեղ եւ որոնց պատասխանները ես կաշխատեմ տալ, կարծում եմ սրանք օգտակար կարող են լինել եւ հետաքրքիր կարող են լինել ոչ միայն տվյալ ունկնդիրներին։ Հիմա ժամկետանության մասին ոչ ժամկետանց չէ, որտեղ իրավարար վճիռները չունեն որևէ ժամանակային սահմանափակում։ Իրավարարությունը որպես միջպետական հակամարտությունների լուծման ձև կոդիֆիկացիա է ենթարկվել, այսինքն միջպետական փաստաթղթով ամրագրվել է առաջին անգամ 1899 թվականի Հագայի կոնվենցիայով, ապա այն վերահաստատվել է 1907 թվականի Հագայի երկրորդ կոնֆերանսի փաստաթղթերով, այսինքն առաջին կոնֆերանսի ժամանակ դա համար 54 հոդվածի մեջ միանշանակորեն գրվում է, որ այն իրավարար վճիռը, որը կատարվել է ըստ կարգի եւ ժամանակին
տեղյակ է պահել կողմերին, մտել է ուժի մեջ, ենթակա չէ բեկանման եւ վերաքննման։ Այսինքն դա վերջնական է, որովհետեւ ըստ էության ավելի վեր դասի կամ կարգի դատարան չկա, որ այն իրականացվի։ Հետևաբար ես ինչու եմ հատկապես 1899-ի 54-րդ հոդվածը նշում, որովհետև Օսմանյան կայսրությունը ստորագրել եւ վավերացրել այդ փաստաթուղթը, հետևաբար այն պահին, այսինքն 1920-ին, երբ որ իրավարարիչը ուժի մեջ էր մտնում, արդեն նման պարտավորություններ Օսմանյան կայսրությունը ստանձնել էր։ Հետևաբար կարճ ասած այն ուժի մեջ է, ժամանակային առումով որևէ սահմանափակում չունի։ Այդ դեպքում մի այսպիսի հարց, արդյոք դրանով պատշաճ ձևով չզբաղվել է, հայ, մենք խոսում ենք այն մասին, որ շուտով մեկ դարը կլրանա այդ փաստաթղթի, արդյոք դրանով չզբաղվելը արդեն կբերի նրան, որ փաստաթուղթը կսկսի կորցնել իր վավերականությունը փոխաբերական իմաստով, թեկուզ շատ ավելի դժվար կլինի այն կյանքի կոչելը, հա։ Չէ, փաստաթուղթը մշտապես կմնա ուժի մեջ, բայց գոյություն ունի միջազգային իրավունքում մի այսպիսի սկզբունք, որը կոչվում է էստոպել։ Ինչ է էստոպելը։ Դա այն վիճակն է, երբ որ պետությունը իր գործունեությամբ կամ անգործությամբ այնպիսի տպավորություն է թողնում, այնպիսի ընկալելի է դարձնում կողմերին, որ ինքը այդ վիճակի հետ հաշտվել է։ Այսինքն դուք դի մշտապես պայքարես քո իրավունքների համար եւ հիմա մենք 1920-ից մինչեւ 91 թվականները խնդիր չունենք, որովհետեւ այդ ժամանակ Հայաստանը եղել է օկուպացված տարածք, իսկ 11-րդ Կարմիր բանակի կողմից, այսինքն օկուպացիայի ենթարկվել, բռնազավթվել է, իսկ 22-ին անեքսիա է ենթարկվել, բռնակցվել է սովետական միությանը։ Հետևաբար մենք չենք ունեցել միջազգային ինքնություն, հետևաբար չենք էլ կարող պայքարել։ Խնդիրը 91 թվականից հետո է։ Այս է, որ մեզ կարող են հարց տալ, որ եթե դուք անկախ երկիր եք, ասենք 30 տարի, ինչի ոչ մի անգամ ձայն չեք անում։ Պես Էրդողանը իր ելույթում չէ վերջերս։ Այո, որ ասես դուք նոր երեկվա պետություն է եւ այլն։ Հենց այն վտանգներից մեկն է, երբ որ մենք փորձում ենք մեզ ներկայացնել իբր 91 թվականից պետություն, բնականաբար իրենք ասում են դե 91-ից եք, ուրեմն ձեր իրավունքները բխում է 91-ից եղած վիճակին, եւ սա վտանգավոր է ոչ միայն Հայաստան-Թուրքիայի սահմանի առումով, այլ իր մեջ լուրջ վտանգներ ունի Արցախի խնդրով, որտեղ ստացվում է, որ մենք ընդունելով որ հակամարտությունը 88-89-ը կամ 91-ից ՍՍՄ տրոհումից հետո է, այն միջպետական հակամարտություն, մենք ընդունում ենք, որ Արցախը օրինապես պատկանում է Ադրբեջանին եւ մենք փորձում ենք ինչ որ միջազգային մի սկզբունք, մասնավորապես ժողովուրդների ինքնորոշման սկզբունքը օգտագործելով ինչ որ նոր կարգավիճակի հասցնել Արցախը, որը ինքնին սխալ է, որովհետեւ այդ ամբողջ այդ ժամանակահատվածում, այսինքն 21 թվականից մինչև 91 թվականը երբևէ օրինապես Ադրբեջանի մաս չի եղել Արցախը։ Տարածքային ամբողջականության մասին խոսեցիք, ռադիոլսողի հաջորդ հարցն եմ տալիս, ավելի ճիշտ հաջորդ ռադիոլսողի հարցը։ Վիլսոնի իրավարար վճիռը ինչ դիրքորոշում ունի Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանի նկատմամբ։ Սրա մասին շատ եք խոսել, գիտեմ։ Այո, ես նոր էլ մի փոքր անդրադարձա, նայեք, իրավարար վճիռը ինքնին բուն վճիռը վերաբերում է Հայաստան-Թուրքիա սահմանին։ Այսինքն Փարիզի վեհաժողովը խնդրել էր, որպեսզի Ուդրո Ուիլսոնը իր իրավարարությամբ որոշի Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը Վանի, Բիթլիսի երզումի եւ Տրապիզոնի նահանգներում։ Եվ ինքը կատարեց նոյեմբերի 22-ին այն ստորագրվեց, կնքվեց ամերիկյան մեծ կնիքով եւ ենթաստորագրվեց այդ ժամանակվա պետքարտուղար Բեյնբրիջ Կոլբեի կողմից։ Այսուհանդերձ ինքը փաթեթը, իրավարարության փաթեթը իր մեջ ունի առանձին մաս ոչ թե Ուիլսոնի կողմից, այլ ազգերի լիգայի հատուկ հանձնաժողովի կողմից, որտեղ 1920 թվականի սկզբին ազգերի լիգայի խորհուրդը իր 4 անդամների մասնակցությամբ, այն է բրիտանական կայսրություն, Ֆրանսիա, Իտալիա եւ Ճապոնիա, ստեղծել էր հատուկ հանձնաժողով Հայաստանի սահմանները որոշելու Ադրբեջանի հետ եւ Վրաստանի հետ։ Եվ ահա այս հանձնաժողովը, որը պիտի ասեմ այդ ժամանակվա բարձր կարգավիճակ ունեցող կառույցի ազգերի լիգայի ամենաբարձր մարմնի, այն է խորհրդի անունից է լիազորված դա անելու, փետրվար 24-ին 20 թվականի ընդունեց հատուկ զեկույց առաջարկ եւ դրան կից քարտեզ, որը ոչ միայն ներկայիս
այն տարածքը, որը մենք վերահսկում ենք, այսինքն Լեռնային Ղարաբաղը կամ Արցախի այդ հատվածը, այլ նաև Դաշտային Ղարաբաղը եւ ամբողջ Գարտմանքը Հայաստանի Հանրապետության մաս է։ Եվ այստեղ հարց է առաջանում, այդ ոնց եղավ, որ 20 թվականի ազգերի լիգայի զեկույցը պակաս իրավական ուժ ունի, քան դրանից մի տարի հետո Ռուսաստանի, կրկնում եմ, Ռուսաստանի, այսինքն երրորդ երկրի կոմունիստական կուսակցության ինչ որ մասնաճյուղի բյուրոյի որոշումը, որը անգամ որոշման պահին անօրինական էր, որովհետև անգամ ՍՍՀ օրենսդրության տեսանկյունից 21 թվականին ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը մաս չեն կազմել Ռուսաստանին կամ ՍՍՀ-ին։ Գոնե ձևականորեն անգամ բոլշևիկները համարում էին որպես իբր անկախ երկրներ։ Կանխեցիք հաջորդ ռադիո լսողի հարցը, արդյոք Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերը չեն չեղարկել Վիլսոնի իրավարար վճիռը։ Ոչ չեն չեղարկել, որովհետև կանք Մոսկվայի պայմանագրին նախ Մոսկվայի պայմանագիրը ստորագրվել է 1921 թվականի մարտի 21-ին եւ հաճախ դա կոչվում է ռուս-թուրքական պայմանագիր, բայց էության մեջ դա ռուս-թուրքական պայմանագիր չի, դա բոլշևիկյա կեմալական է։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ եւ այդպես հստակ մեջը նշված, ասենք, այնտեղ չի գրված որ Թուրքիայի կառավարության կողմից, այլ գրված է Թուրքիայի ազգային մեծ ժողովի կառավարության կողմից։ Իսկ Թուրքիայի ազգային մեծ ժողովը դա մի կառույց էր, կազմակերպություն էր քեմալականների ստեղծած, որը նախապես կոչվում էր Ռումելիայի եւ Անատոլիայի շահերի պաշտպանության կոմիտե, հետո վերանվանվեց Թուրքիայի ազգային մեծ ժողով, բայց դա չի նշանակում որ Թուրքիա օրինական խորհրդարանն էր։ Թուրքիայի օրինական իշխանությունը մինչև 1922 թվականի նոյեմբերը առնվազն մինչև նոյեմբեր 11-ը Սուլթան Մոհամմեդ 6-րդի երկիրը լքել է, օրինական իշխանություն եղել է սուլթանը։ Հետևաբար, քանի որ Մոսկվայի պայմանագիրը ստորագրվել է չճանաչված անօրինական ապստամբական շարժում հանդիսացող քեմալականների կողմից եւ իշխանությունը զավթած, բայց նորից չճանաչված բոլշևիկների կողմից, ինքնին այդ փաստաթուղթը չի կարող լինել օրինական, որովհետեւ օրինական են այն փաստաթղթերը, որը մասնավորապես ամրագրված է Վիեննայի 1960 թվականի պայմանագրերի կոնվենցիայի մեջ երկրորդ հոդվածում, որ դա միջազգային իրավունքի սուբյեկտների միջև կնքված գրավոր համաձայնությունն է։ Այսինքն ինչ է միջազգային իրավունքի սուբյեկտ, դա նշանակում է ճանաչված պետության օրինական իշխանության լիազոր ներկայացուցիչներ։ Սա չի եղել։ Սա ինքնին փաստաթղթի մասին։ Բացի այդ, Մոսկվայի պայմանագիրը որևէ իրավունք չուներ որոշելու, ասենք, Հայաստանի եւ Ադրբեջանի կամ Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը, որովհետեւ էլի եմ կրկնում, դա գոնե ձևականորեն անկախ է, այսինքն չեն կարող Ռուսաստանն ու Թուրքիան որոշեն Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը։ Եկեք եւս մեկ անգամ, այն ինչ որ թույլատրված էր Ամերիկային, թույլատրված չէր Ռուսաստանին։ Ստացվում է այդպես։ Տեսեք, Ամերիկայի պարագային հետևյալն էր, Ամերիկային Փարիզի վեհաժողովն էր խնդրել 1920 թվականի ապրիլի 26-ի հատուկ գրությամբ, որ նա այդ լիազորությունները տրվել էր եւ խնդրանք էր, որպեսզի ստանձնի իրավարարի կարգավիճակ եւ որոշում կատարի։ Սա մեկ։ Մյուսը այն էր, որ մինչ այդ արդեն Փարիզի վեհաժողովը բոլոր երկրների կողմից, մասնավորապես Օսմանյան կայսրության կողմից լիազորություն ուներ որոշելու պետությունների կարգավիճակը եւ սահմանները, եւ մենք տեսնում ենք, որ ամբողջ արևելյան Եվրոպան, որ Փարիզի վեհաժողովի որոշումներ էր, իսկ ավելի մի փոքր լուրջ մի տարի հետո ամբողջ միջին արևելքի այդ սահմանները եւ ենթամանդատային տարածքները, բոլորը հենց արել է այդ նույն վեհաժողով, այսինքն Հայաստանի սահմանները եւ նրա գոյությունը ունի նույնպիսի իրավական հիմնավորում, ինչպես միջինարևելյան այլ երկրները, մասնավորապես, չգիտեմ, Իրաքը, Սիրիան, Լիբանանը, Հորդանանը, Իսրայելը, այսինքն եթե որևէ մեկը Հայաստանի իրավունքները կասկածի տակ է դնում այդ մասը, ուրեմն ինքը կասկածի տակ է դնում ամբողջ միջինարևելյան այսօրվա գոյություն ունեցող սահմանները եւ պետությունների հենքը, հիմքը։ Հիմա սա Մոսկվայի արդեն պայմանագրի մասին խոսեցի, այն առումով, որ ինքը անօրինական էր առաջին, երկրորդը չէր կարող վերաբերել Հայաստանին, որ դա շատ նման է Ռիբենտրոպ-Մոլոտով պայմանագրին, երբ որ ասենք երկու երկիր, ՍՍՀ-ն ու Գերմանիան համաձայնություն եկան երրորդ երկրները իրար մեջ կիսելու սահմանները, որը անօրինական է, որը մի անգամ եւս 2 օր առաջ դատապարտվեց
Եվրոպական խորհրդարանի կողմից։ Իսկ սա ավելի անօրինական է, որովհետև Ռիբենտրոպ-Մոլոտովի ժամանակ գոնե եւ Գերմանիան եւ ՍՍՄ ճանաչված պետություններ էին, Մոսկվայի պայմանագրի ժամանակ դա էլ չի եղել։ Իսկ ինչ վերաբերում արդեն Կարսի պայմանագրին, որը ածանցվում է հենց Մոսկվայի պայմանագրից, որտեղ այնտեղ կետ կա Մոսկվայի պայմանագրի մեջ, որ պիտի հարավկովկասյան կամ անդրկովկասյան երկրներին հարկադրեն դա անելու, դա եւս անօրինական փաստաթուղթ է, որովհետև Հայաստանը, Վրաստան եւ Ադրբեջանը 1921 թվականին նրանք օկուպացված տարածքներ էին, ընդամենը առանձին պետություն չէին եւ այդպիսի որպես այդպիսին չէին ճանաչի, իսկ միջազգային իրավունքի սուբյեկտ չէին։ Իսկ քեմալականների մասին արդեն ասացի։ Հաջորդ հարցը եւս մեկ այլ պայմանագրի մասին, Լոզանի պայմանագրի մասին։ Արդյոք Լոզանի պայմանագիրը չի չեղարկել Վիլսոնի իրավարար վճիռը։ Այո, մեր պատմագրության մեջ նման հարցումներ շատ կա, մասնավորապես Սևրի պայմանագրի մասին խոսելով մշտապես նշվում է, որ Լոզանի պայմանագիրը չեղարկեց Սևրի պայմանագիրը։ Ասեմ ունկնդիրների համար, որ Սևրի պայմանագիրը դա 1920 թվականի օգոստոսի 10-ի խաղաղության պայմանագիրն ակնկված մի կողմից Օսմանյան կայսրության, որպես պարտված երկիր, իսկ մյուս կողմից մի շարք հաղթող երկրների, այդ թվում Հայաստանի Հանրապետության միջև, որի մեջ 89-րդ հոդվածով կրկնվեց արդեն մինչ այդ ապրիլին հայցադիմումի մեջ ներառված խնդրանքը, այն է Վանի, Բիթլիսի, Էրզրումի եւ Տրապիզոնի նահանգներում սահմանը որոշելու եւ գրված է ուժի մեջ կմտնի այդ որոշումը անմիջապես, սա էլ շատ կարևոր հարց է։ Հիմա, երբ որ մարդիկ ասում են այսպես կոչված գիտնականներ Լոզանի պայմանագիրը չեղարկեց, իսկ այդ մարդիկ երբևէ Լոզանի պայմանագիրը չեն կարդացել։ Եթե կարդան կտեսնեն, որ Լոզանի պայմանագրում ընդհանրապես Սևրի պայմանագրին անդրադարձ չկա։ Եվ որևէ անդրադարձ չկա նաև հայ-թուրքական սահմանին, ուղղակի անդրադարձ, որովհետև հայ-թուրքական սահմանը արդեն լուծված էր մինչև այդ իրավարար վճռով։ Իսկ Լոզան 1923 թվականի հուլիսի 24-ի պայմանագիրն է։ Ավելին ասեմ ձեզ, որ Լոզանի պայմանագրի 16-րդ հոդվածը վերահաստատում է Հայաստան-Թուրքիա սահմանը ըստ Woodrow Wilson-ի, որտեղ 16-րդ հոդվածն ասում է, որ Թուրքիայի իրավունքները հաստատվում են կամ վերահաստատվում են այն տարածքների վրա, որոնց վրա սույն պայմանագրով դա նշված է։ Այսինքն տեսեք ինչպես է Լոզանի պայմանագիրը։ Լոզանի պայմանագրի երկրորդ եւ երրորդ հոդվածները, ասենք անդրադառնում են թուրք-բուլղարական, թուրք-հունական սահմաններին, ապա թուրք-ֆրանսիական Սիրիայի մասով։ Այդտեղ նշում է որը պիտի լինի իր մեջ։ Իսկ կրկնում եմ նորից չի անդրադառնում, պարզապես նշում է, որ մինչ այդ կայացած բոլոր պայմանավորվածությունները իրենք ուժի մեջ են։ Այսինքն եւ օգտագործում է arrangement բառը, ոչ թե ասենք treaty պայմանագիր կամ agreement համաձայնագիր, այլ arrangement, այսինքն բոլոր պայմանավորվածությունները, որոնք են համաձայնությունները, որ տեղի են ունեցել։ Ինչի է նման բառ օգտագործում, որտեղ խոսքը վերաբերում է իրավարար վճռին, որը ինքը arrangement էր, պայմանավորվածություն էր, այսինքն դա արտադատարանական դատական վճիռ է եւ դա պայմանագիր չի։ Հետեւաբար Լոզանի պայմանագիրը ոչ միայն Հայաստանի Հանրապետության հողային իրավունքները չի չեղարկել, այլ ընդհակառակը դա ինքը վերահաստատել է այդ պայմանագիրը։ Հաջորդ ռադիոլսողի հարցը։ Սևրի պայմանագիրը չի վավերացվել։ Արդյոք առանց դրա իրավարար վճիռը ուժի մեջ կարող էր մտնել։ Այո, իրավարար վճիռը ուժի մեջ կարող էր մտնել եւ մտել, որովհետեւ Սևրի պայմանագիրը այն հիմնական փաստաթուղթը չէ, որի հիման վրա կատարվել է իրավարարությունը։ Ես արդեն նշեցի, որ 1920 թվականին Սան Ռեմոյի հատուկ հայց է գնացել, որի հիման վրա կատարել։ Ես մի փոքր ավելի մանրամասն սրան անդրադառնամ, որպեսզի ունկնդիրների համար ավելի պարզ լինի։ 1918 թվականի հոկտեմբերի 30-ին Թուրքիան Մուդրոսում կնքած զինադադարով ճանաչեց իր պարտությունը, ապա մնացած երկրները Բուլղարիա, Ավստրո-Հունգարիա, իսկ նոյեմբեր 11-ին Գերմանիան։ Եվ 19 թվականի հունվարից
Փարիզում վեաժողով գումարեց, որը պիտի որոշեր նոր աշխարհակարգը։ Հենց այդպես էլ դա կոչվում էր New World Order։ Եվ մի տարի այդ աշխատանքը կատարեցին եւ ստորագրելով Վերսալի պայմանագիրը 19 թվականի կեսերին 20 թվականի հունվարից Ազգերի լիգան մտավ ուժի մեջ, հունվարի 10-ից Ազգերի լիգան սկսեց աշխատել եւ արդեն Ազգերի լիգան զուգահեռաբար Փարիզի վեաժողովի անդրադարձավ Օսմանյան կայսրության ճակատագրին, որը Հայաստանի Հանրապետության ճակատագիր է նաեւ։ Ահա այստեղ առաջին հարցն էր, չէ՞, առաջին հարցն է Ազգերի լիգան առաջի պետության հարցը, որ քննարկել է, դա եղել է Հայաստանի Հանրապետության հարցը։ Եվ ահա, ասենք Լոնդոնի առաջի կոնֆերանսի ժամանակ 20 թվականի հունվարին որոշվեց, որ այո, պիտի ստեղծվի Հայաստանի Հանրապետություն, պիտի ստեղծվի մեկ միասնական հանրապետություն, սա ևս շատ կարևոր էր, եւ արդեն Սան Ռեմոյի կոնֆերանսի ժամանակ ապրիլ 26-ի թվագրած հատուկ նամակով, որը Փարիզի վեաժողովի անունից եւ մեծ երրակի անունից ստորագրել է Իտալիայի վարչապետ Նիտին, ուղարկվեց Ուիլսոնին։ Եվ ապրիլ 26-ին ուղարկվեց, մայիսի 17-ին արդեն պաշտոնական պատասխանը եկավ, որ Ուիլսոնը ստանձնում է իրավարարությունը եւ սիրով դա կիրականացնենք։ Մենք տեսնում ենք, որ այս process-ը սկսել է եւ արդեն համաձայն տրվել է մինչեւ օգոստոս 10-ը, մինչեւ Սևրի պայմանագիրը, հետեւաբար Սևրի պայմանագիրը լիներ չլիներ, այս գործընթացը կատարվելու էր։ Պարզապես Սևրի պայմանագիրը երկրորդեց, կրկնեց այս նույն խնդրանքը արդեն ավելի մեծաթիվ երկրների կողմից, այդ թվում նաեւ Թուրքիայի կողմից։ Հետեւաբար անկախ այն բանից Սևրի պայմանագիրը լինի վավերացված թե չէ, զուտ են բանի հիման վրա, որ իրավարարությունը կատարվել է Փարիզի վեաժողովի խնդրանքի, դա ուժի մեջ է, բայց դա շատ կարևոր հանգամանք կա։ Հենց Սևրի պայմանագրի մեջ 89-րդ հոդվածում նշված է, որ իրավարար վճիռը ուժի մեջ կմտնի անմիջապես կնստորագրման պահին, նոյեմբեր 22-ին, ինքը ուժի մեջ մտնելը չի պայմանավորում փաստաթղթի վավերացման։ Գիտեք, պայմանագրերը հետևյալ ձևով են ուժի մեջ մտնում։ Ընդհանրապես վերջի նախավերջի հոդվածներում նշած է լինում ժամկետը ուժի մեջ կմտնի վավերացումից հետո կամ ուժի մեջ կմտնի ստորագրումից հետո ինչ որ նախապայման կա, բայց հաճախ մենք ունենք պայմանագրեր, որ նրանց մի մասը եթե դրա մասին հատուկ նշում կա, ուժի մեջ են մտնում անմիջապես։ Այդ ձևը օրինակ հենց այդ Չարաբաստիկ Կարսի պայմանագրում կա, շատ կա նման բաներ։ Ահա հենց իրավարար կներեք Սևրի պայմանագրի 89-րդ հոդվածն հստակ նշում է, որ իրավարար վճիռ ուժի մեջ կմտնի անմիջապես, եւ սա ուժի մեջ մտավ։ Եվ ասեմ ձեզ, կա եւս մի փաստաթուղթ, դա Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջև դիվանագիտական հարաբերությունների վերահաստատման այսպես կոչված Լոզանի փոքր պայմանագիրն է, որը 23 թվականի օգոստոսի 6-ին է ստորագրվել Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջև։ Իսկ գիտեք, որ միջպետական փաստաթղթերը Միացյալ Նահանգների սենատի կողմից պիտի 2/3-ով հաստատվի։ Եվ ահա ինչի մասն էր, դա դիվանագիտական հարաբերությունները վերահաստատել է, որտեղ 17 թվականի ապրիլից դրանք խզվել էին։ Ահա, երբ որ 27 թվականի սենատը քննարկեց Թուրքիայի դիվանագիտական հարաբերություններ վերահաստատելու խնդիրը, մերժեց այդ վավերացումը, եւ սա կարևորը հիմնավորումն է, որովհետեւ նման վավերացումը հակասության մեջ կմտներ արդեն իսկ ուժի մեջ գտնվող Միացյալ Նահանգների այլ պարտավորություններին, որոնք խարսխված են Ուիլսոնի իրավարար վճռով, այսինքն Սենատը 27 թվականի հունվարի 18-ի քվեարկությամբ վերահաստատեց, որ ուժի մեջ է գտնվում։ Այսինքն սա շատ կարևոր է, սա տեղի ունեցել եւ Կարսի, եւ Մոսկվայի, եւ Լոզանի պայմանագրից արդեն 27 թվականին այդ վերահաստատումը մենք ունենք։ Եվ մի միջալոց ասեմ, որ դրանից հետո էլ այդ դիվանագիտական հարաբերությունների վերահաստատելու մասին թուրք-ամերիկյան պայմանագիրը երբևէ չի վավերացվել, այն 1933-ին արդեն
Ֆրանկլին Ռուզվելտը սենատից հետ կանչեց եւ ըստ էության որևէ իրավական հիմք չկա Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջև դիվանագիտական հարաբերություններ վերահաստատելու մասին։ Պարզապես Միացյալ Նահանգների սենատում գոյություն ունի նման մի ընթացակարգ, որը կոչվում է ընդմիջման ռիսեսի ժամանակ, արձակուրդի ժամանակ, դա ինչ է ժամանակավորապես դա դու դեսպան ես ուղարկում, մինչև սենատը կհաստատի։ Հիշում եք ժամանակին այդ դեպք եղավ, երբ որ Բրայզյան նշանակվեց, այո, դեսպան, նա մի տարի մնաց, դա նշանակվեց այդ ռիսեսի ժամանակ, իսկ սենատի արձակուրդի ժամանակ, բայց սենատը չհաստատեց։ Հիմա նույնը տեղի է ունեցել առաջի ամերիկյան դեսպանի ժամանակ, Ջեյմս Գրուի ժամանակ, որը ուղարկվեց ժամանակավորապես Թուրքիա, եւ Թուրքիայից էլ ընդունեցին այլ դեսպանի, բայց երբ որ ըստ էության այդ ժամանակը անցել էր, պիտի սենատ նորից մտներ եւ վերահաստատվեր, այսինքն պիտի քվեարկեր։ Դա տեղի չունեցավ եւ Ամերիկան շարունակեց այդ սովորական ձևով, ըստ էության որևէ իրավական հիմք չունենալով։ Եւ քանի որ որևէ մեկը այդ հարցը չբողոքարկեց, չքննարկեց, այդ անտեսված է, բայց հիմա էլ կարելի է բողոքարկել եւ օրինակ State Department-ի դեմ Միացյալ Նահանգների քաղաքացիները, մասնավորապես հայ քաղաքացիներն ու կազմակերպությունները կարող են դիմել որևէ դատարան, այսինքն հենց Washington DC-ում եւ պահանջեն բացատրություն, ինչի հիման վրա Միացյալ Նահանգները դեսպան ուղարկել եւ ուղարկում առ այսօր Թուրքիա, երբ որ դիվանագիտական հարաբերությունների վերահաստատման մասին պայմանագիրը չի վավերացվել։ Այսինքն չկա իրավական հիմք։ Եղել է ժամանակավոր մոդուս վիվենդի, որի ժամկետը լրացել է 1933-ին։ Այսինքն 1933-ից առ այսօր դեսպանների գոյությունը փոխադարձաբար զուրկ է իրավական հիմքից։ Ռադիո լսողի վերջին հարցը ըստ էության մեզ մոտ է, այսպես ասած, ընդմիջում, հա, ընդունենք։ Այ ինչ քայլեր պիտի ձեռնարկենք այս ընդմիջմանը, որ հայ ժողովուրդը Վիլսոնի իրավարար վճիռը կյանքի կոչի, կարողանա կյանքի կոչել։ Այստեղ հայ ժողովուրդը հենց բարակապակցություն է օգտագործված։ Արդյոք սա հենց մենք պիտի իրականացնենք, թե բնականաբար շահագրգիռ կողմը մենք ենք, շահառուն մենք ենք, հայ ժողովուրդը պիտի անի, ավելի մասնավորապես Հայաստանի պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, որտեղ միջպետական հարաբերությունների մեջ սուբյեկտները, ենթականները պետություններն են, ոչ թե ժողովուրդները։ Այսինքն, երբ որ ասում ենք այդ տարածքը, ասենք սփյուռքահայեր կա, որ ասում են այդ տարածքը մերն է, որտեղ մենք ծագումով այնտեղից ենք եւ այլն, դա որևէ իրավական հիմնավորում չունի։ պատվեր պիտի լինի պետությանը այս առումով։ Դե ես մեր խոսակցությունը ստեցան պատվեր 10 տարուց ավել է պատվեր ենք տարի պետության պետությունը ոչինչ չի անում։ Բնականաբար պիտի լինի։ Առաջի փուլում ես արդեն ասացի, դա պիտի իրազեկման խնդիրը լինի, չգիտեմ, շատ, գիտեք, մենակ ես մի 100,000 էջ փաստաթուղթ ունեմ, որոնք պետքա, չգիտեմ, կարգի բերվի, հրապարակվի։ Ես միայն մի ուրիշ 200,000 էջ փաստաթղթ գիտեմ Միացյալ Նահանգներում այդ ամբողջը պիտի ձեռք բերվի եւ մեջից մեզ համար նպաստավոր փաստաթղթերը առանձնացվեն։ Ես վստահ եմ, երբ մի երկու այդ կանել փաստաթուղթեր կան կարևոր, որոնց տեղը ես չգիտեմ եւ դա կարա բացվի, երբ որ սկսենք։ Այսինքն տեսեք, բոլոր այն երկրները, որոնք ինչ որ իրավունքներ են ուզում վերահաստատեն, իրենք հատորներով տպում են դիվանագիտական գրագրություն, փաստաթուղթ պայմանավորով հիմնավորեն իրենց իրավունքը, ինչպես դուք եթե մի հատ հասարակ բնակարանի վրա ուզում եք ձեր իրավունքը հիմնավորեք դատարանում, դուք լիքը թուղթ եք հավաքում, սկսած, չգիտեմ, տնային կառավարիչից մինչև վերջացած են սովետի ժամանակ ռայսովետների թղթեր կար, լույսի վճարման, թե լույսում անով է եղել, էլեկտրականություն, ջուր, այդ սա կարևոր հանգամանք է։ Առաջի փուլը սա, երկրորդ փուլում ես կարծում եմ պետությունը կամ որևէ կազմակերպություն որոշակի գումար պիտի հատկացնի, ես շատ եմ շփվել իրավաբանների հետ միջազգային, դա մոտավորապես $300,000 խնդիր է, ներգրավելու 2-3 լուրջ միջազգային իրավունքի մասնագետներ, ցանկալի է ոչ հայ, եւ 1-2 իրավաբանական գրասենյակ, որպեսզի իրենք տան մասնագիտական կարծիք, այսպես կոչված legal assessment, այսինքն իրավական գնահատական այս ամբողջի շատ կարևոր է, որ ինչ ճանապարհով, ինչն է ճիշտ բանը, դրանից հետո կարելի է արդեն Հայաստանի Հանրապետությունը երկու ճանապարհ կա։
քանի որ ՄԱԿ-ի դատարանը, այսպես կոչված արդարադատության դատարանը իր կանոնադրության հիման վրա երկու հոդված կա, մեկը 36-րդ հոդվածն է, որը վերաբերում է պարտադիր այսպես ասած դրա հիման վրա կատարված վճիռները պարտադիր են բոլորի համար, բայց սրա համար դիմելու ավելի բարդ է, դու պետք է նաև մյուս երկրի համաձայնություն ունենաս եւ այլն, բայց այստեղ հստակորեն դա նշված է եւ կա ավելի հեշտ տարբեր է, դա 65-րդ հոդվածն է, որը խորհրդատվական կարծիքի պահանջ է, այսպես կոչված advisory opinion, որը արդեն կարիք չկա երկրորդ կողմի, գոնե այսքանը մենք կարող ենք անել։ Եվ այնտեղ տարբեր, այսինքն շրջանցելու տարբերակներ կա։ Ինչի՞ է պետք մեզ միջազգային դատարանի որոշում, որտեղ ՄԱԿ-ը ունի երկու մարմին, որի որոշումները պարտադիր են ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրների համար։ Մեկը դա անվտանգության խորհուրդն է, իսկ մյուսը ՄԱԿ-ի դատարանը։ Շատերին թվում է վեհաժողովը, որ հավաքում են, ինչ որ կոչվում է General Assembly կամ Գեներալնա ասամբլեա, դա է ամենակարևորը, որտեղ լիքը մարդ է մասնակցում, չէ։ Դա ուղղակի այսպես խոսալու տեղ է, գնում են մեր վարչապետն էլ երկու անգամ գնաց խոսալու տեղ է, տեղը որևէ էական խնդիր չկա։ Անվտանգության խորհուրդ եւ ՄԱԿ-ի միջազգային դատարան։ Ահա, երբ որ մենք ՄԱԿ-ի միջազգային դատարանի միջոցով վերահաստատենք, որ իրավարար վճիռը ուժի մեջ է, մենք տարածքային հարց չենք բարձրացնել, որովհետև տարածքային հարց որևէ դատարան չի լուծում։ Պարզապես մեր խնդիրը պիտի լինի հետեւյալը. արդյոք իրավարար վճիռը այսօր ուժի մեջ է, թե ոչ։ Որտեվ նման լիազորություն ունի ՄԱԿ-ի, երբ որ ինքը տալիս է դրական պատասխան այո ունի, այդ դեպքում արդեն այդ վճիռը պարտադիր է անվտանգության խորհրդի համար, մենք գնում ենք անվտանգության խորհուրդ, այսպես ասած դա միջազգային դάχքն է, դատական որոշումների հարկադիր կատարման մարմինն է, անվտանգության խորհուրդը, գնում ենք ասում ենք նայեք, դատարանը որոշել է, էս էլ մեզ է պատկանում, այսինքն որոշել է, որ այս փաստաթուղթը ուժի մեջ է, այս սանունը ցտել որ մեզ է, դուք որոշեք, թե ինչ ճնշման լծակներ պիտի Թուրքիայի վրա բանեցնեք, որպեսզի սա ստանաք։ Սա է միակ ճանապարհը։ Մենք լավ հասկանում ենք, որ Թուրքիայի վրա առանց ճնշում բանեցնելու հնարավոր չի, իսկ ճնշում բանեցնող ամենաուժեղ մարմինը առ այսօր որ գոյություն ունի, դա անվտանգության խորհուրդն է։ Այսինքն մենք դատարան ենք գնում ոչ թե նրա համար, որ կասկածում ենք իրավարար վճիռ ուժի մեջ է, թե ոչ, այն ուժի մեջ է։ Մենք գնում ենք դատարան, որ ունենանք որոշում, որը պարտադիր է կատարման համար, անվտանգության խորհրդի համար, ուստի անվտանգության խորհուրդը քայլեր ձեռնարկի։ Ինչպես դուք ունեք բնակարան, բոլորը գիտեն ձերն է, բայց դուք եթե գնաք ոստիկանություն, ասեք եկեք այս մարդկանց տեղից հանենք, որ անօրինական իմ տունն են, ասի չէ, գնա դատական որոշում բեր, դատարանի որոշում բեր, որ ես գամ անեմ, այս նույն մեխանիզմով սա պետք է անել։ Մեր ժամանակը ավարտվել է, բայց օգտվելով հնարավորությունից մեկ հարց իմ կողմից։ Այո, խնդրեմ։ Տեսեք, որքանով է ԱՄՆ-ին ձեռնտու այ 99 տարի առաջ կայացրած որոշումը այսօր ի կատար ածել։ Նախ ասեմ, մենք պիտի այնպիսի քայլեր ձեռնարկենք, իմ ասացիան, որ բոլորը հարկադրված լինեն անելու, այսինքն չանելը լինի վարկաբեկիչ եւ ոչ միայն ձեռնատուով նայել։ Հիմա գանք, բայց նաեւ ձեռնան, ասենք քաղաքական դաշտով։ Եթե Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ պետություն եւ Հայաստանի հզորացումը լինի տարածքային մեծացումը բերի ավելի անկախ Հայաստանի գոյության, դա ամենին ձեռնատու է, որտեղ հասկանալի է, որ մեծ ու անկախ Հայաստանը դա նշանակում է այլ ուժերի ավելի պակաս ազդեցություն Հայաստանի վրա, մասնարարպես Ռուսաստանի եւ Իրանի, դա ձեռ է տալիս, այսինքն Միացյալ Նահանգներին։ Այդ դեպքում հարմար է։ Եթե ԱՄՆ-ը ընկալելու է մեր տարածքային մեծացումը որպես ռուսական ազդեցության մեծացում եւ ռուսական շահերի սպասարկում, ԱՄՆ-ը դեմ ալնել, ինչի ինքը պիտի ուզենա, որ իր որոշման հիման վրա Ռուսաստանը հզորանա, երբ որ այսօր լուրջ դիմակայություն կա։ Հետևաբար այն, որ մենք անդադ խոսում ենք, ասում ենք, որ մեզ համար ճակատագրական նշանակություն ունի մեր ինքնիշխանության վերահաստատումը, հզորացումը, սա շատ կարևոր է։ Այսինքն աշխարհը պիտի հասկանա, որ մենք ինքնիշխան պետություն ենք եւ մեր շահերից է բխում, հետեւաբար իրան շահերը մեզ հետ կարող է համադրվի։ Ասեմ, որ ես կարծում եմ, որ սանով շահագրգռված կարող կլինի նաեւ Իրանը, որովհետեւ հնարավորություն է տալիս իր երկրի հյուսիս-արևմուտքում ապրող թուրքալեզու ժողովուրդներին անջատելու Թուրքիայում ապրող թուրքալեզուներից, դա կարող է բավականին դրական ընկալվել նաև Ռուսաստանի կողմից, եթե ինքը ճիշտ հասկանա, որ անկախ Հայաստանը
եւ ասենք ոչ էս ենթակա ֆորպոստային Հայաստանը միևնույն է լինելու է Ռուսաստանի համար բարեկամ երկիր, եկեք ընդունենք, որ մենք ինչքան էլ ռուսները մեզ պատմականորեն եւ հիմա բավականին վատություններ են անում, բայց մենք աշխարհի մնում ենք ամենապրոռուսական երկիրը, նայեք վերջի քվեարկությունները, նույն Ղրիմի հարցով մի շաբաթ առաջ, հետեւաբար ինչ էլ տեղի ունենա, մենք էլի աշխարհի ամենապրոռուսական երկրներից մեկն են եւ ռուսները ելնելով իրանց շահերից պիտի որ ուզեն որ Հայաստանը ուժեղ լինի, բայց սա պիտի իրանք այլ ընկալում ունենան, եթե իրանք շարունակեն մեզ ընկալել որպես իրանց կցորդ, բնականաբար իրանք չեն ուզենա Հայաստանը ուժեղանա, բայց Միացյալ Նահանգները, Եվրոպան միանշանակ իրենց շահերից բխում Հայաստանի զորացում է։ Շնորհակալ եմ նաև մեր ռադիո լսողներին հարցերի համար, հիշեցնեմ, որ դուք լսում եք, իսկ մեր բաժանորդները նաև դիտում էին Արա Պապյանի հեղինակային Modus Vivendi հաղորդաշարը։ Առայժմ